Ներկայացնում ենք ավտո 911 հավելվածը։ Ավտո 911-ը կօգնի վարորդներին եւ ավտո տեղսպասարկման սերվիսներին գտնել միմյանց շատ մատչելի ձևով արագ շտապ օգնություն ավտոմեքենաներին։ Եթե ավտոմեքենան փչացել է կամ ինչ-որ տեխնիկական խնդիրներով կանգնել է ճանապարհին, ապա մեր հավելվածը կօգնի շատ շտապ մոտակա տեղսպասարկումից կան եւ սպասարկեն տվյալ մեքենան։ Շուրջ 70 թիմ Հայաստանի տարբեր մարզերից ընդհանուր 250-ից ավելի մասնակիցներով, ովքեր կմշակեն տարբեր ոլորտներին առնչվող տեխնոլոգիական լուծումներ, սկսած երթևեկության խնդիրներից մինչև բնապահպանություն կամ առևտուր։ Մարզկենտրոն Վանաձորում մեկնարկեց Հեկթոնյան Մանկություն 2015 նորարար գաղափարների եւ ծրագրավորման մրցույթը, որը կազմակերպում է Microsoft Innovation Կենտրոն Հայաստանը, Ձեռնարկությունների Ինկուբատոր Հիմնադրամի, Microsoft RA-ի, Հանրային Լրագրության Ակումբի, Վանաձորի Տեխնոլոգիական կենտրոնի հետ համագործակցությամբ։ Այս տարի ընտրեցինք Վանաձորը որպես անցկացման վայր, իրականում պատճառը ավելի շատ նախորդ տարվա փորձի հիման վրա ունեցած մոտիվացիան էր, որտեղ երբ որ անցյալ տարի անցրեցինք Գյումրիում, նկատեցինք, որ երիտասարդները ավելի սկսեցին հետաքրքրվել ՏՏ ոլորտով, ավելի իրազեկ լինել եւ կարելի ասել Գյումրու տեխնոլոգիական կյանքին նոր շունչ տվեց միջոցառումը, եւ ունենալով այդ հաջողված փորձը այս տարի որոշեցինք տեղափոխվել Վանաձոր, որպեսզի Վանաձորին հաղորդենք տեխնոլոգիական շունչ, ինչու՞ չէ, նաեւ երիտասարդները ավելի շատ ներգրաված լինեն Վանաձորի տեխնոլոգիական կյանքում, որը սկսվում է, եւ դրա վառ օրինակներից է նաեւ այս պահին Վանաձորում անցկացվող Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում անցկացվող դասընթացները։ Հեկտոնյան Մանկություն 2015 այս տարի անցեկացվում Վանաձոր քաղաքում, որտեղ Կառավարության Համաշխարհային Բանկի եւ Ձեռնարկությունների Ինկուբատոր Հիմնադրամի աջակցությամբ տեղի են ունենում մեծածավալ աշխատանքներ Մարզկենտրոն Վանաձորը տեխնոլոգիական կենտրոն դարձնելու ուղղությամբ։ Վարչապետը մարզի ղեկավարի ուղղությամբ ցանոթացավ մասնակիցների աշխատանքներին։ Վերջիններս կարևորեցին 21-րդ դարում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում արվող յուրաքանչյուր քայլ, հատկապես երբ դրանք իրականացվում են երիտասարդների կողմից երիտասարդների մասնակցությամբ։ Մենք ենք ունեցել ուրիշ բան։ Հիմա նամուծ ես տեսնեք, ես մեկով մեզ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը մեծ ապագա ունի, եթե մենք ուղղորդենք մեր ապագա սերնդին այս ոլորտում։ Մեծ հաջողություն կբերի ձեզ, մեր երկրին, ձեզ, ձեր ընտանիքին, նաև անձնապես ձեր կյանքում իրոք լավ զգալու, լավ ապրելու համար։ Ես կարծում եմ, որ սա մեծ մի ռեսուրս է, որը անվերջ է, եւ ամեն ինչ պետք է անենք, որ օգտագործենք այս ռեսուրսը։ Սա է մեր նպատակը, նաեւ այսօրվա մեր ներկա լինել, ներկա գտնվելու այս լավ միջոցառման։ Microsoft Innovation Կենտրոնը հատուկ ուշադրություն է դարձնելու անպայն դիրույթում փոքր եւ միջին բիզնեսի խնդիրների լուծումներ առաջարկող թիմերին, 400 000 դրամի չափով մրցանակ ու տեխնոլոգիական եւ բիզնես աջակցություն։ Իրենց գաղափարը կայուն բիզնեսի վերածելու համար եւ սա լավագույն գաղափարների տերերին։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի պատասխանատուները նշում են, որ լորեցիները ներկայացել են 19 թիմով։ Ինչ վերաբերում է սպասելիքներին, նրանց խոսքով միանշանակ մեծ է։ Լավագույն ապացույցը քաղաքում տիրող նորարար մթնոլորտն է, որն սերտ կապ է ստեղծում այն կառույցի հետ, որը նոր տեխնոլոգիաների զարգն է տալու հենց Վանաձորում, Վանաձորի տեխնոլոգիական եւ Թումո ստեղծարար կենտրոններում։ Իմ կարծիքով այս աշխարհությունը ոտերում է այսօր Վանաձորում, դա արդեն մեծ ձեռբերում է, նաեւ տեխնոլոգիական կենտրոնի կառուցման հետ միասին եւ գործունեության հետ միասին այն բոլոր երիտասարդները, որոնք որ այսօր գտնվում են այստեղ, ես նկատի ունեմ Վանաձորից, նրանք հետագայում կաշխատեն այն ընկերություններում, որոնք կգան եւ կհիմնավորվեն Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, ինչպես նաեւ իրենք հնարավորություն կունենան իրենց բիզնեսը բացեն մեր աջակցությամբ։ Ստեղծարար թիմերի աշխատանքներին ծանոթանալուց հետո մարզի ղեկավարը կառավարության ղեկավարին ուղեկցեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շինհրապարակ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։